միջանց կվարվեն բոլոր լույսերը եւ հազար ու մի հարցի տաղավարը կթնդա բարձր ծափալություններից, բայց մինչ դա մեր այսօրվա հյուրը կպատասխանի մի քանի հարցին։ Ուրախ եք, որ այսօր այստեղ եք։ Միանշանակ այո։ Երեխաները հեշտ եք շփվում։ Բավականին։ Իսկ հաճախ եք շփվում։ Այո։ Դուք կիսում եք այն կարծիքը, որ երեխաներին միշտ պետք է ասել ճշմարտությունը, քանի որ նրանց ուղղակի հնարավոր չէ խաբել։ Այո, իրենց խաբելը մեղք է։ Սա կարող ենք ընդունել որպես խոստում, որ նրանց հետ լիովին անկեղծեք լինելու եւ ասելու եք միայն ճշմարտությունը։ Միանշանակ սա խոստում է։ Ուրեմն առաջ, դեպի հազար ու մի հարց։ Դուք գիտեիք, թե ուր էիք գալիս եւ ինչի համար, եւ ուրեմն հետ դարձի ճանապարհ, այլևս չկա։ Այսօր հազար ու մի հարցի հյուրն է մարդ, ով ըստ օթում կախված լուրերի կարող է դառնալ լավ դերասան, հաջողակ պրոդյուսեր եւ նույնիսկ տաղանդավոր պարող, բայց դարձավ պատգամավոր, ապա եւ ազգային ժողովի փոխնախագահ։ Հազար ու մի հարցի տաղավարում է Ալեն Սիմոնյանը։ Պարոն Սիմոնյան, հարմար տեղավորվեք ձեր աթոռին։ Ճիշտ է, սա ազգային ժողովը չէ, բայց այստեղ նստած երեխաները բոլորը ապագա ընտրողներ են, գուցե և ձեր ընտրողները։ Այնպես որ այսօրվա հարց ու պատասխանը համարեք նաև հանդիպում ապագա ընտրողների հետ։ Համոզեք նրանց, եղեք անկեղծ ու համոզիչ։ Պայմանավորվեցինք։ Պարոն Սիմոնյան, ուզում եմ ձեզ զգուշացնել, որ միայն մեկ անգամ կարող եք հրաժարվել պատասխանել ձեզ ուղղած հարցին։ Զգուշացնում եմ նաև, որ հաղորդման վերջում դուք պետք է ընտրեք այսօր ձեզ տրված հարցերից մեկ լավագույն հարց և այդ հարցի հեղինակին հանձնեք ձեր անակնկալ նվերը, այնպես որ ուշադիր եղեք։ Եվս մեկ պարտադիր պայման։ Այս պահին դուք ունեք ուղիղ 1 րոպե ժամանակ պատմելու ձեր մասին։ Ներկայացրեք ձեզ, պատրաստ եք, դե սկսենք, ժամանակը գնաց։ Ես Ալենն եմ, ծնվել եմ Երևան քաղաքում, շատ սիրում եմ քաղաքականությունը, սիրում եմ լրատվությունը, սիրում եմ ֆիլմեր և գրքեր, և սիրում եմ այն աշխատանքը, որը որ անում եմ, թեպետ երիտասար ժամանակ չէի մտածում, որ քաղաքականությամբ եմ զբաղվելու, թերևս այսքանը կարծում եմ հարցերը ավելի շատ կբացահայտեն, այն ինչ որ հիմա չկարողացա պատմել։ Շնորհակալություն ինֆորմացիայի համար։ Քիչ անց ձեր կյանքն ու գործունեությունը կհայտնվի մանրադիտակի տակ։ Երեխաները հաստատ կբացահայտեն ձեզ այնպես, ինչպես ձեզ չի ճանաչում ոչ ոք։ Պատրաստ եք երեխաներ։ Այո։ Ուրեմն սկսեցինք։ Ո՞վ է տալիս առաջին հարցը։ Երկու աղջիկ։ Եթե դուք հիմա փոքր լինեիք, ապագայի համար ի՞նչ մասնագիտություն կընտրեիք։ Ես միշտ երազել եմ լինել կամ պատմաբան, կամ հնեաբան, բայց նենց ստացվեց, որ դարձա իրավաբան, հետագայում քաղաքագետ և սկսեցի զբաղվել քաղաքականությամբ։ Իմ ընտրությունը չի, կյանքի թելադրանքն է։ Ունեցել եք մանկության երազանք, որ չի իրականացել։ Հա, ունեցել եմ, բայց շատ են եղել, անկեղծ ասած չեմ կարող հիշել որն է։ Հիմնականում երևի չեմ ասի, չէ, չեմ կարող հիշել ուղղակի, թե որը չի իրականացել, որովհետև մանկությունը շատ վաղուց է անցել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Խնդրեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Էդգար Ավետիսյան, 13 տարեկան, ներկայացնում եմ դիմակ ստուդիան։ Հա, եթե զբոսնելիս դուք գտնեք ոսկե թեյնիկ, նրան դիպչելուց դուրս գար ջինը, ինչ երեք ցանկություն կցանկանայիք իրենից։ Ալեն Սիմոնյան, ազգային ժողով, ներկայացնում եմ ազգային ժողովը։ Ես երեք ցանկություն, այ միշտ մտածել եմ, որ ինչի որևիցե մեկի մտքով չի անցնում ասել, որ ուզում եմ, որ եւս 30 ցանկություն ունենա, եւ այդ ցանկությունների հնարավորությունը մեծացնի։ Իսկ եթե երեք ցանկություն լիներ եւ այդ սահմանափակումը լիներ, ես իմ համար որոշում եմ կայացրել, տենց մտածել եմ դրա շուրջ, թե ես ինչ կուզեի, ես կուզեի, որ առաջի երկու ցանկությունը իմ մեջ ուժ գտնեի
այլ մարդկանց համար ինչ-որ լավ բան ցանկանայի, ինչ-որ բան, որը որ ինձ չի վերաբերվում։ Եվ վերջին մի ցանկությունը այդ պահի դրությամբ որոշում կկայացնեի։ Շնորհակալ եմ։ Դե արդեն միկրոֆոնը քեզ մոտ է, կարծում եմ։ Ունենալով իրավաբանի կրթություն, երբևէ աշխատել եք այդ մասնագիտությամբ։ Այո, աշխատել եմ դատարանում, դատարանի նախագահի օգնական եմ եղել, գրասենյակի քարտուղար եմ եղել, բայց դրա մասին քիչ են խոսում, չեն դա քչերին է հետաքրքիր, ավելի շատ քննարկում են հերոստատեսության հետ իմ կապը, բայց այո, աշխատել եմ եւ ասեմ, որ շատ գոհ եմ այդ փորձից, որ ունեցել եմ։ Ինչու ընտրեցիք հենց այդ մասնագիտությունը։ Իրավագիտությունը։ Այո։ Մի ֆիլմի պատճառով։ Ընդամենը մի ֆիլմի պատճառով, որտեղ կար մի հերոս, որը ինձ դուր էր գալիս, եւ այդ հերոսը մասնագիտությամբ փաստաբան էր, եւ ես պատկերացնում եմ, որ ես նույնպես կարող եմ մի օր փաստաբան դառնալ եւ դատարանի դահլիճում խոսելով հնարավորություն ունենամ իրականությունը փոխել, պաշտպանել որևիցե մեկին, ու դա իմ մեջ շատ մեծ հետք էր թողել, ու դրա համար որոշեցի իրավաբան դառնալ։ Մեկ ֆիլմը փոխեց ձեր կյանքը։ Այո։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Քաղաքական գործչի Առորյան մշտապես ծանրաբեռնված է լինում։ Դուք գտնում եք ազատ ժամանակ ձեր սիրելի զբաղմունքի համար։ Ես նախոզում եմ ձեզ խորհուրդ տամ, դուք զբաղվեք հեռուստատեսությամբ, որովհետև դուք շատ հետաքրքիր ձայն ունեք, կամ ռադիո որևիցե տեղ։ Ինչ վերաբերում է ազատ ժամանակ գտնելուն, ցավոք սրտի շատ սահմանափակ է ու շատ դժվար է այդ ժամանակը գտնել, որովհետև երբ որ մի բանով զբաղվում ես, ինչպես ես ասացի, որ ես գտել եմ իմ մասնագիտությունը, ինչի ես դա ասացի, նաև այն պատճառով, որ ինքը վերածվում է ապրելակերպի, այսինքն ես այլևս ապրում եմ իմ աշխատանքով եւ իմ համար չկա ժամ, օր, պատարակ չկա տենց բան, ու արդեն այդ այլ բաների ժամանակը շատ քիչ եմ ունենում։ Շնորհակալ եմ։ Տղային տանք ձայնը։ Եթե դուք լինեիք նախագահ, ի՞նչ բարեփոխումներ կանեիք երկրի համար։ Դենախ կախված է ինչ սահմանադրությամբ նախագահ լինեին, որտեղ մեր հիմա նախագահի լիազորությունները բավականին սահմանափակ են, որ մենք պարլամենտական երկիր ենք, եւ ինչ ես հարցի իմաստը հասկանում եմ, այսինքն ինչ փոփոխություն կանեիք, եթե ունենայիք ամենամեծ հնարավորությունը Հայաստանի Հանրապետությունում, ինձ թվում է ամենակարևոր ու ամենաազդեցիկ բանը դա կրթությունն է։ Եվ ամենամեծ ու ամենակարևոր բանը, որ ես կանեի, ես մեր հանրությանը, մեր երեխաներին կապահովեի ամենալավ կրթությունով, ինչպես մեր հաղորդավարը ասաց, որովհետև դուք եք ընտրելու մեր ապագան, եւ վաղը ապագան ձերն է, եւ դուք պետք է մաքսիմալ ինֆորմացված եւ գիտելիքներով լի լինեք։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Եթե չլինեիք ազգային ժողովի փոխնախագահը, կաշխատեիք ձեր զոհանչի թերթում։ Ոչ, բացառված է, չի աշխատի, որովհետև ես քաղաքական այլ թիմի ներկայացուցիչ եմ եւ այլ պատկերացումներ ունեմ, բայց շնորհակալություն հարցի համար, կուզենամ իմանամ որտեղից է հարցը ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Պարոն Սիմոնյան, երբ կին պատգամավորի ծնունդ է լինում, միշտ դուք նրան ծաղիկներ եք նվիրում, որպես ազգային ժողովի մաչո, թե սիրում եք ծաղիկներ նվիրել։ Չէ, ես սիրում եմ լինել այնպիսի, ինչպիսին ես կամ, չգիտեմ, համարում եմ, որ դա իմ քաղաքային կերպարին շատ համահունչ է, եւ ոչ միայն ծննդյան կապակցությամբ եմ նվիրում, եղել է, որ օրինակ հանրային հերոստատեսությունում բանավեճից հետո ես համարել եմ, որ բավականին կոշտ եմ ինձ պահել, սուր եմ պահել, եւ իմ գործընկերոջը նույնպես ծաղիկ եմ նվիրել, զուտ տենց, չգիտեմ, սովորությունը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Խնդրեմ։ Իսկ ձեզ գաղտնա լսում են։ Ոչ, որովհետեւ եթե գաղտնա լսեին իմ մասին պատմությունները, գոնե մի քիչ ճշմարտություն իրենց մեջ կպարունակեին, հաճախ մտածում եմ, ասեմ, գոնե գաղտնա լսեն, ճիշտ է ասեն, ուստի վստահ եմ, որ ոչ։ Շնորհակալ եմ։
Խնդրեմ։ Facebook-ում արեք անկանոն մարդուեք բլոգ գցում։ Շատ։ Շատ, որովհետև ինֆորմացիան շատ է եւ ես չեմ հանդուրժում ատելությունը, չեմ հանդուրժում վիրավորանքը եւ հաճախ նաեւ չեմ հանդուրժում, երբ որ հասկանում եմ, որ զրույցը որևիցե բան չի փոխելու եւ կա կարծրացած ինչ որ տեսակետ եւ դա ուղղակի ժամանակի ծախս է լինել։ Այդ պարագայում, ճիշտ է, այդ վերջի պարագան շատ հազվադեպ է լինում, բայց այդ պարագայում, այո, բլոկում եմ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Բարև ձեզ, ես Մերի Կալստյանն եմ։ Ես հիմա ձեզ կթվեմ 7 մարդկանց անուններ, իսկ դուք ասեք նրանցից ու միջ բարձր պաշտոն կառաջարկեիք։ Բարևայ։ Արամեն Պետրի, Մկրտիչ Արզումանյան, Հայկ Մարության, Պետրոս Ղազարյան, Մարիամ Մարկարյան, Հենրիկ Մխիթարյան։ Եկեք հերթով դուք ասեք, ես ասեմ։ Արամեն Պետրի։ Արամեն Պետրին կառաջարկեի, որ ինքը կրկին ներկայացներ մեր երկիրը Եվրատեսիլում, բայց պետական պաշտոն չէի առաջարկի, որտեղ ինքը կհրաժարվեր։ Մկրտիչ Արզումանյան։ Մկրտիչ Արզումանյանը, կարծում եմ, կտրականապես կմերժի իմ յուրաքանչյուր առաջարկ, եւ ես ինձ ցույց չեմ տա իրեն առաջարկանել, որտեղ ինքը մեր լավագույն դերասաններից է եւ իմ լավ ընկերը։ Արուս Տիգրանյան։ Արուս Տիգրանյանը ինձ թվում է իր աշխատանքը գտել է, բայց ես վստահ եմ, որ Արուսը շատ մեծ ապագա ունի նաև քաղաքական դաշտում, դրա մասին կխոսենք մի 10-20 տարուց։ Պետրոս Ղազարյան։ Բայց ընդ ուրիշ անուններ էր, հիմա փոխվեց անունները, հա։ Չէ, Պետրոս Ղազարյան, Պետրոս Ղազարյանը կարծում եմ որևիցե եկեղեցական պաշտոնի կարող է հավակնել եւ ինչ որ տենց մի գործով զբաղվել, որտեղ Պետրոս Ղազարյանը երբ դիտում ես, հասկանում ես, որ դա շատ ավելի վեր է, քան լրագրությունը։ Հենրիկ Մխիթարյան։ Հենրիկ Մխիթարյանը, կարծում եմ, նույնպես պետք է զբաղվի այն գործով, որով ինքը զբաղվում է, որտեղ դա իր համար շատ լավ է ստացվում։ Հայկ Մարության։ Ես Հայկ Մարությանին կառաջարկեի քաղաքապետի պաշտոնը։ Եվ Մարիամ Մարկարյան։ Մարիամ Մարկարյանը ունի ամենադժվար պաշտոնը իրականում, ինքը ազգային ժողովի փոխնախագահի կինն է, որը վստահեցնում եմ ձեզ բոլոր նշվածներից ամենաբարձ պաշտոնն է։ Շնորհակալություն շատ։ Այ փոքրիկ աղջիկը, ընդրեմ։ Բարև ձեզ, ես Իլոնան եմ։ Եթե ժամանակը հետ գնար, ինչ կփոխեիք ձեր կյանքում։ Բժշկական համասարան կընդունվեի իրավաբանականի փոխարեն, որովհետև կյանքի ընթացքում մի քիչ տարօրինակ բան եմ ասում, անսպասելի է, որովհետև արդեն ամեն ինչի մասին խոսել ենք, բայց կյանքի ընթացքում հասկացել եմ, որ բժշկությունը, մասնավորապես վիրաբուժությունը, ինձ շատ է հետաքրքրում եւ կարող է կյանքս մեկ ալ կերպ դասավորվել, բայց ունենք այն ինչ որ ունենք։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Երբ մեր տարիքի եք, ինչով եք հետաքրքրված։ 14 տարեկանում իմ ամենաբուրըն գիրք կարդալու տարիքն էր։ Ես ձեզ մի գաղտնիք պետք է բացեմ։ Ես սովորել եմ, ուսանել եմ ռուսական դպրոցում եւ 14 տարեկանում եկավ ժամանակը, որպեսզի ես պատրաստվեմ արդեն բուհ ընդունվելու համար, եւ հայրիկիցս թակում, որ ինձ խորհուրդ էր տվել, այսպես ասած, հայ ժողովրդի պատմություն սովորել, պատրաստվել քննություններին, ես թակուն նախընտրում էի, այսպես գրապահարան կար մեր տանը, ես թակուն գիրք էի կարդում, նախընտրում էի գիրք կարդալը եւ այդ ամբողջ ժամանակը տրամադրել եմ դրան ու քնությունների ժամանակ հասկացել եմ, որ մի քիչ շատ ավելի ժամանակ էր պետք երևի հատկացնել պարապելուն, հայրիկը ճիշտ էր։ Շնորհակալություն, շնորհակալ։ Հասմիկ Հակոբյան, 14 տարեկան, վարչապետից հետո ամենահայտնի քաղաքական գործիչն ով է ձեր թիմում։ Ամենահայտնի։ Yes. Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Խնդրեմ։ Ում կարծիքից եք դուք ամենաշատը վախենում։ Ամենաշատը վախենալ բառը, եթե երևի սխալ է, ավելի կարևորում, իմ համար ամենակարևորը եւ վերջնական կարծիքը դա իմ մոր կարծիքն է։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Առավելևս այո։
Բարև ձեզ, ես Նարեն եմ, 15 տարեկան եմ։ Facebook-ում սրտիկները, լայքերը եւ ջղանացած դեմքերը հաշվում եք, ով է ավելի հայտնի։ Դուք թե Էդմո Մարուկյանը։ Չեմ հաշվում, որովհետեւ ես վերջերս նկատել եմ, որ ինչ-որ հնդիկներ, ուզբեկներ եւ չգիտեմ ինչ-որ այլ ազգի դեռ ինչ-որ էջեր սկսել են ինչ-որ ծրագրեր աշխատացնել։ Չէ, անկեղծ ասած չեմ նայում, իսկ ինչ վերաբերում է Էդմոն Մարուկյանը, միանշանակ իրանը շատ ավելի շատ կլինեն այդ սմայլիկները։ Ենթադրում եմ, որ չափելու կարիք չկա, բայց բացասական սմայլիկները։ Խնդրեմ։ Անահիտ Դաջյուն, 13 տարեկան։ Ասում եմ, որ բոլորի հետ լավ հարաբերություններ ունենալու համար բուֆետի հաշիվը միշտ դուք եք փակում, ճիշտ են ասում։ Հա։ Չէ, բոլորի հաշիվը միշտ ես չեմ փակում, բայց սիրում եմ հյուրասիրել, սիրում եմ ընկերական հարաբերություններ կառուցել ու ինձ համար չկա որևիցե արգելված թեմա ու մարդկանց ինչ-որ խումբ, որոնց հետ ես չեմ ուզենա շփվեմ, չեմ ուզենա իրենց կարծիքը լսեմ, ու ձեզ էլ նույնն եմ խորհուրդ տալիս, որովհետև միշտ կարելի է մարդուց սովորել, եւ ես սովորում եմ գրեթե բոլորից, այսինքն ես ձեզանից եմ հիմա շատ բան սովորում, ի դեպ ասեմ իմանաք, ես սովորում եմ մարդկանցից, ովքեր ինձ կյանքում հանդիպում են, ու դա շատ կարևոր ու հետաքրքիր բան է իրականում, որը կյանքում շատ օգնում է։ Շնորհակալություն։ Եթե մեկ օրով փակված մնայեք ազգային ժողովի արխիվների գրասենյակում, կգերադասեիք դառնալ անտեսանելի թե թռչուն։ Իսկ ինչի՞ է այդ երկու տարբերակ։ Այլ տարբերակ չկա։ Ոչ։ Լավ, ես ձեզ ասեմ, այնտեղ կատուներն էլ շրջում։ Հա, երևի անտեսանելի, որովհետև հետաքրքիրը հաճախ այդ բարգավաճի գրասենյակում ինչ է կատարում, ուղղակի հետաքրքիր է իմանալ։ Շնորհակալություն։ Այդը։ Այո, դուք։ Բարև ձեզ։ Ձեզ սպասում, բարև ձեզ։ Ես Մովշեշյան Աշոտն եմ, 7 տարեկան։ Եթե դուք Տիգրան Մեծի փոխարեն լինեիք, մեր երկիրը ինչպես կկառավարեիք։ Դժվար է ասել, որովհետև շատ ժամանակ է անցել ու հիմա շատ տարբեր կարծիքներ կան։ Բոլորը ուզում են իրանց ձևով կառավարեն։ Էլ չեմ ասում Տիգրան Մեծի ժամանակով, ով ոնց կուզենար կկառավարեր։ Անկեղծ ասած, ես կուզենայի մնայ պատմության մեջ, եթե տենց Տիգրան Մեծի տրամաբանության մեջ ենք նայում, որպես արդար ու սիրված կառավարիչ, կարծում եմ Տիգրան Մեծը նաև ունեցել է այդ հատկությունները եւ նաև դրա համար է մնացել պատմության մեջ։ Խնդրեմ։ Այո։ Որ խնդրեմ կասեք, ազգային ժողովում է պատկանում ամենահարմարավետ եւ մեծ սենյակը։ Ինձ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, ասեմ ինչի, որովհետև ես մի քիչ շուտ եմ հայտնվել ազգային ժողովում, այսինքն ես նախորդ գումարման ժամանակահատվածում նույնպես եղել եմ ազգային ժողովի падգամավոր եւ նաեւ ասեմ, որ փոխոսնակները 3-ն են եւ 3 սենյակ կա։ Եվ ես կարծում եմ, որ ամենալավը իմն է։ Խնդրեմ։ Որն է ձեր կյանքի կարգախոսը, որին միշտ հետևում եք։ Որ պետք է յուրաքանչյուր քայլ անելուց առաջ, ինչ որ բան խոսելուց առաջ 15 վայրկյան սպասեմ, նոր դա անեմ, դա ստեղ չի ստացվում, որտեվ դուք շատ եք ու լավն եք ու ես տենց մի քիչ խառնվել եմ իրար, եթե անկեղծ լինեմ, լրագրողների հետ հեշտ է ստացվում, որովհետև իրանք հաճախ հարցեր են տալիս, որը ես նախ սպասում եմ, երկրորդը հաճախ հարցեր չեն տալիս, որոնց ես պատրաստվում եմ, իսկ ձեր պարագայում դուք չեմ կարող ձեր հետ, այսպես ասած, մասնագիտական ձևով հնարքներ կիրառեմ, իմանամ դուք ով եք, փորձեմ ձեր հարցից ինչ-որ բան բխեցնեմ, դրա համար մի քիչ նաև դիրք, այսինքն սենց վիճակում եմ, որ իսկապես մանրադիտակի տակ եմ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ես Լուսին եմ, դուք ունեք բավականին գեղեցիկ մոդելային տեսք, ցանկանայիք զբաղվել մոդելինգով եւ լինել իմ մոդելային ընկերը։ Ես չգիտեմ, ես չեմ համարում, որ ունեմ մոդելային տեսք, շնորհակալ եմ հաճախոսության համար, ես համաձայն եմ
Մենք շուտով կզբաղվենք։ Ես համաձայն եմ, շնորհակալություն։ Փոքր աղջկան, դուք արդեն հարց տվել եք, զիջենք աղջկներին։ Պարոն Սիմոնյան, դուք ինչու եք ընտրել իրավաբանի մասնագիտությունը և ինչ խորհուրդ կտաք ինձ ապագա իրավաբանիս։ Մի գնա այդ ֆակուլտետ։ Պետք է մի գնա, որովհետև հաճախ այդ ֆակուլտետը ընտրում են, որտեղ համարվում է, որ դա, այսպես ասած, չգիտեմ այդ բառը հայերեն ոնց է, պրեստիժը, և գնալ ընդեղ սովորելը դա մի առավելություն է, բայց մարդ պետք է մասնագիտություն ընտրելիս իրեն հարցնի, և ես խորհուրդ եմ տալիս ծնողներին միշտ հաշվի նստել երեխաների կարծիքի հետ, որտեղ վերջի վերջու իրանք են սովորելու և իրանք են ապրելու այդ կյանքով, այլ ոչ թե ծնողները։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ով էր Ալեն Սիմոնյանը հեղափոխությունից առաջ։ Ակտիվիստ, ավականու անդամ, քաղաքական կուսակցության հիմնադիր, բայց եթե նկատի ունենք մինչ այդ, մարդ, որը որ Հայաստանի Հանրապետությունում աշխատում էր, ստեղծում էր և չէր զբաղվում նենց բաներով, որ հիմա կարող է դրա համար ամաչել, և ես հպարտանում եմ դրանով, որ չունեմ իմ անցյալում որևիցե բան, որի համար ես պետք է ամաչեմ։ Շնորհակալություն։ Այրեմ։ Իսկ ճիշտ է, որ ձեր և պարոն Փաշինյանի համար մեկ երկրպագուն ձեր մայրիկն է։ Դե ես չեմ կարծում, որ համար մեկ, իմ համար մեկ երկրպագուն հաստատ իմ մայրիկն է, ոնց որ բոլորիս մայրիկները կարծում եմ միշտ կերկրպագեն մեզ, բայց այո, պարոն Փաշինյանին նույնպես ինքը շատ սիրում է, բայց մի հետաքրքիր վերաբերմունք ունի, մի անգամ տեսնելիս հարցրեց, ասեց, իսկ ոնց հա, ինչպես է գնահատում, և այլ տենց իմ մոտ ծիծաղ առաջացեց, որտև տենց հաճախ դասատուներին հարցնում են դպրոցում սովորող իրենց երեխաների մասին, ասի, մամ, ես արդեն մեծ եմ, պետք չի հարցնել, պարոն Փաշինյանը իմ ուսմասվարը չէ, որ դու հարցնում ես, և տունը ինձ պատժելու ես, եթե պարզվի, որ ես դասի չեմ գնացել, կարելի ասել, որ այո։ Շնորհակալություն։ Իսկ ձեր հետ պատահել է, որ դուք Լիանա Նազարյանին ասել եք, որ կարևոր հանդիպում ունեք և չեք կարող նիստ տվարել, իսկ հետո գնացել եք ձեր աշխատասենյակում փակվել ու սերիալ նայել։ Չէ, սերիալ չեմ նայել, բայց եղել է, որ Լիանա Նազարյանին ասել եմ ինձ կփոխարինես ու տենց փախել եմ ուրիշ գործով պատահել է, բայց ասեմ, որ շատ հաճելի է նաև այն գործը, որը որ անում ես դահլիճում, այսինքն նիստ վարելը, և հաճախ չի, որ մենք իրար տենց, այսպես ասաց, փախնում ենք աշխատանքից։ Շնորհակալություն հարցին ամենաանկեղծը պատասխանելու համար։ Շնորհակալ։ Ես գիտեմ, որ դուք մաֆիա խաղի մեծ սիրահար եք, քաղաքականությունն ու այդ խաղը ինչ ընդհանրություններ ունեն։ Գիտեք ինչ, շատ երկար տարիներ ես այդ խաղը վարել եմ, և այդ փորձը միանշանակ հիմա պետք է գալիս, թերևս այսքանը, բայց մնացած առումով չեմ սիրում այդ խաղը, որովհետև այն իր մեջ պարունակում է ստախոսություն, իսկ որքան էլ դա կարծացած ինչ-որ բան չի, որ քաղաքական գործիչները հաճախ ստում են, ես ատում եմ սուտը, ատում եմ, երբ որ ինձ ստում են, որովհետև զգում եմ դա, և ինքս չեմ ստում, որովհետև եթե դա անես, մի օր դա պարզ է դառնում, և կինոն ավարտվում է։ Ինչ դժվար ընտրություն է, խնդրեմ։ Դուք հիշում եք ձեր դպրոցի առաջին ուսուցչին։ Այո, հիշում եմ, ես հիշում եմ իմ բոլոր ուսուցիչներին, ես շատ շնորհակալ եմ ձեզ հարցի համար, ես անչափ շնորհակալ եմ իրենց բոլորին, ես կարող եմ շատ շատերի անունները հիմա տալ, թերևս անցել է 30 տարուց ավել, հիշում եմ իմ առաջի ուսուցչուն, Լիդը Մնացականովն այն, հիշում եմ իմ բոլոր ուսուցիչներին, ու ասեմ ձեզ, որ դպրոցական այն ժամանակահատվածը, որտեղ ես գիտելիքներ եմ ստացել, ամենակարևոր հետքն են թողել իմ կյանքի վրա։ Շնորհակալություն։
Եղել է այնպիսի դեպք, երբ ազգային ժողովի նիստերից մեկի ժամանակ որևէ պատգամավորի ելույթ ձեզ դուր չգա, եւ դուք անջատեք խոսափողը, ասելով որ տեխնիկական խնդիր է տեղի ունեցել։ Չէ, ես կարող եմ նիստը վարելուց անջատել խոսափողը, բայց չի արվում դա, զուտ գործընկերական եւ մթնոլորտը չթեժացնելու համար, բայց հաճախ ոչ միայն միկրոֆոնն եմ ուզում անջատել։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քաղաքականությունից դուրս ինչպիսի մարդ եք դուք։ Շփվող, չափից շատ բաց, չափից շատ հանդուրժող, որը վատ է, երևի պետք է տես չլինել, չգիտեմ, չեմ կարողանում այլ կերպ, եւ բավականին էմոցիոնալ եմ։ Շնորհակալություն։ Հանդրեմ։ Ես Սելեմա Միկոնյան եմ, 13 տարեկան։ Ինձ հետաքրքրում է այն հարցը, դուք դպրոցում ամենաշատը որ առարկան չեք սիրել։ Քիմիան։ Քիմիան չեմ սիրել, որովհետև ուղղակի չի ստացվել ինձ մոտ, եւ կարող եմ ասել, որ մնացած բոլոր առարկաների մասով խնդիր չեմ ունեցել, բայց հիմա իմ ուղեղը տենց է, քիմիա չեմ հասկացել։ Ու երկրորդը երևի դա մաթեմատիկան է, եւ ես ավելի հումանիտար գիտելիքների, ես լեզուների եւ պատմության սիրահար եմ, ես սիրում եմ պատմություն, սիրում եմ լեզուներ սովորել, իսկ քիմիան իմը չի ժողովուրդ։ Շնորհակալություն։ Հանդրեմ։ Բարև ձեզ, ազգային ժողովի փոխնախագահ լինելը շատ լավ բան է։ Հա։ Գիտեք ինչի, որովհետև դու ունես տեղ, որտեղ կարող ես աշխատել, այսինքն դու հնարավորություն ունես լինել ինչ-որ փուլում պասիվ աշխատանքիդ մեջ եւ կարող ես ամբողջ աշխատանքի ընթացքում ակտիվ գործունեություն ունենալ, եւ դու ես որոշողը, թե որ փուլում ինչ չափով դու աշխատանքի մեջ խորանաս եւ գնաս։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ։ Այ վերևը նստած աղջիկ, խնդրեմ։ Որ պատմական հերոսին կցանկանայիք տեսնել եւ ինչու։ Վայ, շատ կան այնպես պատմական հերոսներ, բայց ամենասիրած իմ պատմական հերոսը դա Նապոլեոնն է, Բոնապարտ, որովհետեւ ինքը բացի հրամանատար լինելուց ինքը պետության օրենսդրական դաշտում, մի քիչ բարդ բան եմ ասում, կարող է, բայց մեծ ներդրում ա ունեց իրենց քաղաքացիական օրենսգիրքն է, առաջին անգամ մցրել շրջանառության մեջ, ու ընդհանրապես իր այդ պատմությունը, իր կռիվը, իր պարտությունը, իր վերադարձը պարտությունից հետո եւ կրկին այսպես ասած քաղաքական դաշտում հաջողությունը, նաեւ մարտական դաշտում իմ համար շատ հետաքրքիր կերպար է։ Շնորհակալություն։ Իսկ դուք հարուստ եք։ Չէ, ես միշտ կարելի ասել իմ կյանքի ընթացքում նույն սոցիալական դիրքում եմ եղել եւ միշտ նույն հնարավորությունն եմ ունեցել, մի որոշ ժամանակ մի քիչ ավելի քիչ, մի որոշ ժամանակ մի քիչ ավելի շատ, բայց հիմա շատ ավելի քիչ ժամանակ եմ կարողանում հատկացնել ընդհանրապես այս բաների մասին մտածելու համար։ Ժամանակակից գրողներից ո՞ւմ եք նախընտրում։ Stephen King, որովհետև անկեղծ զարմանում եմ իր հնարավորությունների վրա, որովհետև ինքը անընդհատ գրում է գրքեր, որոնցից առնվազն ամեն երկրորդը գրականության մեջ շատ լուրջ հետք են թողնում, ու այդ զարմանքը ինձ ստիպում է անընդհատ անդրադառնալ իրեն։ Այսքանը։ Այսինքն Այսինքն սիրում եք սարսափ ժանրի գրքեր։ Չէ, միշտ չի, որ ինքը սարսափ ժանրի մեջ է գրում, ինքը հաճախ, այսպես ասած, չէ, սարսափ ընդհանրապես չեմ սիրում, ինքը շատ հետաքրքիր մատուցման ձև ունի, ունի նաև պատմություններ, որոնք սիրային են, ունի ֆանտաստիկ պատմություն, ընդհանրապես սիրում եմ ֆանտաստիկ գրքեր։ Իմ մանկության ընթացքում ոչ թե ֆենտեզի,
այլ գիտական ֆանտաստիկա, այսինքն դա ընդհանրապես ֆանտաստներին ասում են, որ իրանք ֆուտուրոլոգ են, այսինքն իրանք կանխատեսում են ինչ-որ ձևով ապագան, եւ նաեւ դա է պատճառը, որ սիրում եմ ֆանտաստիկ գրքեր կարդալ։ Շնորհակալ եմ։ Որ դուք համալսարանը ավարտեցիք, ինչ գույնի դիպլոմ ստացաք, կարմիր թե կապույտ։ Մոխրագույն։ Մեր ժամանակ կար մի տեսակ կարմիր երևի, որտեղ ես այն չեմ ստացել միանշանակ, որտեղ որ ստանայի կիմանայի, մեր բոլորինը մոխրագույն էր։ Հա, պետական քննություններից մեկը ստացել եմ 5, մեկը ստացել եմ 4, ընդամենը 1 բարի պատճառով եմ 4 ստացել, որովհետև չեմ կարողացել այն բարը, որը որ պետք է հայերեն ասեմ, ասել եմ ռուսերեն բարը, թեպետ դա կապ չուներ իմ հանձնվող առարկայի հետ, բայց այտենց ստացվեց, որ դրա պատճառով 4 դրեցին, ու ես այդ փաստը ինձ 4 դնողին տարիներ անց հիշացրել եմ, ասեմ իմանաք։ Որն է ձեր ամենասիրելի բանաստեղծությունը Հովհաննես Թումանյանից։ Այն բանաստեղծությունը, որը որ ես Հովհաննես Թումանյանի 150-ամյակին, հա ճիշտ եմ ասում, 150-ամյակին ես արտասանեցի, այդ բանաստեղծության հիման վրա կա նաև գրված երգ, բանաստեղծությունը կոչվում է Հրաժեշտ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հիմա դուք սև խաղացող եք, թե սպիտակ։ Ես միանշանակ ձեր համար ընկեր, գործընկեր, խաղացող եմ, ու ես խաղալ չեմ սիրում, կարող է տպավորություն լինի, որ հաճախ այն ինչ որ մենք անում ենք խաղ է, բայց հավատացեք, դա շատ ծանր, հաճախ ցավոտ ու հաճախ ոչ մեր ընտրության բերումով իրավիճակ։ Ես երազում եմ դառնալ խմբագիր, ձեր խորհուրդը ուզում եմ լսել։ Շատ, շատ, շատ կարևոր հարց տվեցիք, ուզում եմ ձեզ խնդրել, որ լինեք անաչար, որովհետև թե խմբագրերը, թե լրագրողները հաճախ, ոչ միշտ բնականը, հաճախ ունենում են իրենց վերաբերմունքը։ Ինչ որ հարցի նկատմամբ։ Ես ուզում եմ, որ դուք հիշեք, որ միշտ կա հակառակ կարծիք, եւ անկախ նրանից դա ձեզ դուր է գալիս, թե դուր չի գալիս, միշտ կա հակառակ կարծիք, եւ այդ հակառակ կարծիքը պետք է հարգել եւ լուսաբանել։ Հակառակ պարագայում դուք դառնում եք որևիցե մի գաղափարի սպասարկող եւ ոչ թե խմբագիր։ Իսկ ես լավ խմբագիր կդառնամ ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, եթե հետևեք իմ ասացին, այո։ Շնորհակալ եմ։ Ինչպիսի բնավորությամբ մարդիկ ձեզ դուր չեն գալիս, եւ եթե գախնիկ չէ, ինչու։ Ես չեմ սիրում ստախոս մարդկանց, որովհետեւ հաճախ զգում, ոչ թե հաճախ, այլ գրեթե միշտ զգում եմ, որ ստախոս են։ Ես չեմ սիրում մարդկանց, որոնք որ մերկանտիլ են եւ իրենց համար նյութականը մեծ նշանակություն ունի, այդ նշանակումն է, որ հոգեկան աշխարհը, իր ներսի աշխարհը շատ աղքատ է։ Այդ այնպես մարդկանց չեմ սիրում ու ձեզ էլ խոր չեմ տալիս նման մարդկանց հետ երկար ճանապարհ անցնել։ Շնորհակալություն։ Վերջ, հարցեր տալու ժամանակը սպարվեց, երեխաներ հրաշալի հարցեր հնչեցին, պատասխաններն էլ պակաս հետաքրքիր չէին, շնորհակալություն երկու կողմերին էլ։ Պարոն Սիմոնյան, ընտրեք խնդրում եմ օրվա լավագույն հարցը և հարցի հեղինակին հանձնեք մրցանակը։ Շնորհակալություն, ես իմ մրցանակը կտամ այն բալիկին, որ ինձ հարցրեց, արդյոք ես պատրաստ եմ աշխատել թերթում քաղաքական, որը որ հակառակ կարծիք ունի, դա դու ես։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Սիմոնյան, հրաժեշտ տվեք երեխաներին և կհանդիպենք այնտեղ, որտեղից այսօր սկսեցինք մեր զրույցը։ Ես ուզում եմ բոլորիդ շնորհակալություն ասել ու մի կարևոր բան ասեմ ձեզ բոլորիդ, սա իմ ամենադժվար հարց ու պատասխանն էր։
երբ որ դուք տեսնեք լրագրողներին, որոնք որ փորձում են ինձ հարց տան, հիշեք, որ սա է իմ ամենադժվար հարց ու պատասխանը։ Շնորհակալ եմ ձեզ բոլոր հարցերի համար։ Պարոն Սիմոնյան, ինչ եք կարծում, այսօրվա հանդիպումից հետո այս երեխաները երբ ընտրելու իրավունք ստանան, իրենց ձայնը ձեզ կտան։ Վստահ եմ։ Ինչ տպավորություն ունեք հանդիպումից առասարակ։ Շատ լավ ցավում եմ, որ կարճ տվեց։ Էլի կգաք մեզ յուր։ Միանշանակ այո։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, մանավանդ, որ երեխաների հետ հաճախ շփվելը, նրանց լսելն ու հասկանալը քաղաքական գործչին կոգնի ավելի լավ օրենքներ ընդունել և ավելի լավը դարձնել նրանց ապագան։ Ճիշտ եք։ Իսկ մենք կվերադառնանք տաղավար և տեսնենք, թե ինչ տպավորություն ունեն այսօրվա հանդիպումից երեխաները։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, մինչ նոր հանդիպում։ Արդյոք անկեղծ էր այսօրվա մեր հյուրը, և եթե այո, ապա ինչու, ինչ եք դուք այդպես կարծում, արդյոք այսպես էիք ճանաչում պարոն Ալեն Սիմոնյանին, թե ձեզ համար նոր բացահայտումներ եղան։ Այո, ես մտածում եմ, որ Ալեն Սիմոնյանը շատ կտրուկ էր պատասխանում ու հետևություն անենք, որ նա ճիշտ էր պատասխանում։ Իմ կարծիքով Ալեն Սիմոնյանը շատ անկեղծ էր պատասխանում մեր հարցերին, քանի որ նա առանց կաշկանդվելու պատասխանեց բոլոր հարցերին։ Ես կարծում եմ, որ Ալեն Սիմոնյանը բավականաչափ անկեղծ էր, քանի որ նա իր յուրաքանչյուր պատասխան հիմնավորում էր ինչ-որ մի պատմությամբ։ Իմ կարծիքով պարոն Սիմոնյանը այդքան էլ անկեղծ էր, քանի որ կային տեղեր, որտեղ նա կմկմում էր և հավանաբար մտածում էր, թե ոնց հարցին չպատասխաներ։ Իմ կարծիքով Ալեն Սիմոնյանը շատ անկեղծ էր, քանի որ իր պատասխանները հակիրճ և համարձակ էին։ Ես համաձայն եմ, որ նա անկեղծ էր և ինձ դուր եկավ այն կարծիքը, որ նա ամենակարևորը նախընտրում է կրթությունը։ Իմ կարծիքով Ալեն Սիմոնյանը բնականաբար անկեղծ էր, քանի որ նա անկաշկանդ էր և ինձ համար նոր բացահայտումներ արեց։ Պարոն Սիմոնյանը շատ անկեղծ էր և տվել շատ սրամիտ պատասխաններ, բայց կային պատասխաններ, որտեղ պարոն Սիմոնյանը փոխեց թեման, ըստ իս նա շատ անկեղծ էր և ես շատ ուրախ եմ այս հարցազրույցին մասնակցելու համար։ Ինձ թվում էր, որ Ալեն Սիմոնյանը անկեղծ է, որովհետև նա առանց կաշկանդվելու մեր հարցերին պատասխանում էր։ Ես շատ քիչ մարդկանց եմ ասում, որ նրանք անկեղծ են, բայց այս դեպքում նա իրոք անկեղծ էր, բայց ամեն դեպքում մենք բոլորս կարող ենք հասկանալ, որ ոչ ամեն ինչ է, որ կարելի է երեխաներին պատմել, այն էլ, որ մեր մեջ կան շատ փոքրեր, բայց մեծամասնությամբ անկեղծ էր։ Շնորհակալություն բոլորին, ավարտվեց 1000 ու մի հարցի եւս մեկ հաղորդում։ Շատերը չհասցրեցին հնչեցնել իրենց հարցերը։ Ալեն Սիմոնյանը խոստացավ, որ էլի կգա, քանի որ երեխաների հարցերը երբեք չպետք է մնան անպատասխան։ Եթերում 1000 ու մի հարցներ։ Հանդիպենք մեկ շաբաթից։